Ողնաշարի ճողվածքը կարող է առաջանալ օսթեոխոնդրոզի կամ վնասվածքի գերլարվածության ընկնելու հետևանքով։ Ճողվածքի դեպքում կրճիկի միջվողային շերտը դուրս է ցցվում, ճողվածքը կարող է առաջանալ գիտաշխատողների կամ համակարգիչների հետ աշխատող օպերատորների մոտ, կորացրած մեջքով նստելու դեպքում։ Ռիսկային խմբի մեջ են գտնվում նաև սպորտսմենները։ Նախնական շրջանում ճողվածքը կարող է չարտահայտվել մաշկի վրա և ախտորոշվել որպես ռադիկուլիտ կամ նևրալգիա։ Հիվանդության ախտանիշները 5 են. արտահայտված ցավ ողնաշարի որևիցե հատվածում, որը կարող է երբեմն տարածվել թիակի կամ նստատեղի շրջանում, ցավի ուժեղացում հազի կամ փրշտոցի դեպքում, մեջքի որևէ մասի անզգայացում, ոտքերի մկանների անբացատրելի պարբերաբար կրկնվող թուլություն, ցավի զգացում մեջքը պտտելու կամ կրանալու ժամանակ։ Այս 5 ախտանիշների ցանկացածը լուրջ ազդակ է, որպեսզի բժշկի դիմեք։ Նախնական փուլերում հիվանդության զարգացումը հնարավոր է կանխել թերապևտիկ և ֆիզիոթերապևտիկ, հատկապես ասեղնաբուժության միջամտության շնորհիվ։ Խորհուրդներ. Ճողվածքի պատճառած ցավերը նվազեցնելու համար օգտագործեք ոչ թե ցավազրկող, այլև հակաբորբոքային դեղորայք, ինչը պետք է համաձայնեցնել բուժող բժշկի հետ։ Ծանրությունը հավասարաչափ բաշխեք և փոխադրեք երկու ձեռքով։ Քնեք կոշտ անկողնում, օգտակար է լողը և քայլելը։ Ժողովրդական դեղատոմսեր. Խենք եղեգը, խունկի բուրմունքով բուժարարը։ Ունի արտահայտված հակաբորբոքային հատկություն։ Մանրացրեք բույսի չորացրած արմատը 50 գրամ հումքը, լցրեք 3 լիտր սառը ջրի մեջ, դրեք կրակի վրա, հասցրեք եռման ջերմաստիճանի քամեք, ավելացրեք լոգանքի մեջ։ Ընդունեք լոգան 20-ից 30 րոպե տևողությամբ, կատարեք ընդամենը 10 լոգանք օրը մեջ, կարելի է կրկնել 10 օր անց։ Մանրացրեք խառնեք դապնու տերև գիհի սովորականի ասեղից ճուղ կամ պտուղ։ Քսուկը զգուշորեն ներմերսեք հիվանդ մասին ճողվածքի շրջանակում 30 սանտիմետր տրամագծով։ Հապալասի 1 թեյ գդալ մանրացրած 4 տերևը 1 ժամ թրմեք 300 մլ երջերում քամեք, խմեք 100-ական մլ օրը 4 անգամ ուտելուց 30 րոպե առաջ, շարունակեք, մինչև վիճակի թեթևանալը 7-ից 10 օր։ Նստակյաց կյանքը մշտապես ֆիզիկական ծանրաբեռնվածությունը կամ գոտկատեղի հատվածում շարժունության պակասը կարող են հանգեցնել միջվողային ճողվածքի առաջացման, որը բավական ցավոտ հիվանդություն է։ Բացի այդ, ժամանակին բուժօգնություն չստանալու դեպքում այս հիվանդությունը կարող է հանգեցնել անշարժացման, ցավոտ զգացողությունների սրմանը կարող է նպաստել նույնիսկ մրսածությունը կամ միջանցիկ քամին։ Միջվողային ճողվածքի հիմնական ախտանիշներն են ուժեղ ցավը, վերջույթների թմրածությունը, գլխացավերն ու գլխապտույտները։ Այս հիվանդությունը կարելի է բուժել մի քանի մեթոդով, պարզապես հարկավոր է ժամանակին որոշել հիվանդության տեսակն ու առանձնահատկությունները։ Միջվողային սկավառակների միջև կա դոնդողանման միջուկ, շրջապատված ֆիբրոզային օղակով։ Ճողվածքը այս օղակի տեղախախտումը կամ պատրվածքն է, որի դեպքում դոնդողանման միջուկը դուրս է գալիս արտաքին շերտ, հանգեցնելով նյարդային վերջավորությունների սեղմվելուն։ Ճողվածքի բուժման դեպքում վիրահատական միջամտությունը ոչ միշտ է համարվում լավագույն տարբերակը։ Բուժման սխեման ու ցավից ազատվելու մեթոդը որոշելու համար հարկավոր է անցնել համալիր հետազոտություն, որը պետք է շարունակի MRT-ի արդյունքները և ցույց տա, թե ինչպես կարելի ազատվել ճողվածքից։ Միջվողային ճողվածքի տեսակները և ինչ վտանգ են դրանք ներկայացնում։ Գոյություն ունի ողնաշարի ճողվածքի 3 հիմնական տեսակ, որոնք տարբերում են ֆիբրոզային օղակի առանձնահատկություններով և վնասվածքի աստիճանով։ 2-ից 3 մմ-անոց արտացցում, 5-ից 15 մմ-անոց պրոտրուզիա, էքստրուզիա, որի դեպքում օղակը պատրվում է և միջուկը դուրս է գալիս։ Ըստ տեղակայման ճողվածքը կարող է լինել կողային, սակայն ետևի կամ առջևի հատվածում։ Միջնամասային խառը ամենից հաճախ ճողվածքը առաջանում է պարանոցային կամ գոտկատեղային հատվածներում։ Կախված ճողվածքի տեղակայումից հիվանդության ախտանիշները կարող են տարբեր լինել, ուստի հարկավոր է դրանք առանձնացնել։
Պարանոցային հատվածի միջվողային ճողվածքի հնարավոր դրսևորումներն են դեպի ուսն ու ձեռքի ձգվող ցավը, զարկերակային ճնշման կտրուկ բարձրացումն ու անկոմը, գլխապտույտները, ձեռքերի ու մատների մրթմրացությունը։ Գոտկատեղային հատվածի միջվողային ճողվածքի ախտանիշներն են. Ախտահարված սկավառակի հատվածում նկատվող ցավոտ զգացողությունները, դեպի նստատեղն ու ոտքը ձգվող ցավը, վերջույթների ծակծկոցն ու թմրածությունը, վերջույթների թուլությունն ու զգայնության կորուստը, խնդիրներ կապված միզասեռական համակարգի հետ. Եթե բժիշկը որոշում է, որ վիրահատության կարիք չկա եւ ավելի ճիշտ կլինի իրականացնել ոչ վիրահատական բուժում, ապա հարկ է հիշել, որ այդ պրոցեդուրան ուղված է ցավի մեղմացմանը, հետագա ցավոց զգացողությունները կանխելուն, վերջույթների ակտիվությունը վերականգնելուն, արյան շրջանառության կարգավորմանը եւ մարմնի նորմալ գործունեության վերականգնմանը։ Բուժում իրականացնելիս առաջին հերթին հարկավոր է ապահովել հիվանդի հանգստությունը, մեջքի եւ պարանոցի ծանրաբեռնվածությունից խուսափելու համար։ Լավագույն տարբերակը անկողնային ռեժիմն է։ Ուլտրաձայնային թերապիա միջվողային ճողվածքի ոչ վիրահատական բուժման արդյունավետ մեթոդներից օգնում է ազատվել ցավից, նպաստում է հյուսվածքների վերականգնմանն ու առանցկականություն է հաղորդում։ Դեղորայքային, ոչ ստերոիդային ցավազրկողներ, ցավազրկողներ, մկանները հանգստացնող միջոցներ, կորտիզոլ, հիմնականում այս միջոցները ուղված են ցավի մեղմացմանը։ Եթե ցավը չի մեղմանում, ապա բժիշկը նշանակում է ողնաշարի շրջափակում եւ վիտամիններ օրգանիզմի աշխատանքը պահպանելու եւ հյուսվածքների ռեգեներացիան արագացնելու համար։ Հարկավոր է ընդունել B խմբի, A եւ C վիտամիններ, ինչպես նաեւ վիտամին D եւ կալցիում ոսկրային հյուսվածքները վերականգնելու համար։ Ողնաշարի ձգում այս թերապիան ազդում է ոչ միայն ախտահարված սկավառակի, այլև ամբողջ ողնաշարի վրա։ Դրա շնորհիվ մեծանում է ողերի միջև հեռավորությունը, ճողվածքը ավելի քիչ է ճնշում գործադրում, իսկ նյարդային վերջավորությունները չեն սեղմվում։ Բուժական մարմնամարզություն։ Այս պրոցեդուրաները սովորաբար նշանակվում են որպես հավելում հիմնական բուժմանը։ Հատուկ մշակված վարժությունները կօգնեն բարձրացնել ողնաշարի դիմադրողականությունը, իսկ մկանները կդարձնեն ձիգ ու առանցկական, բանդաժ ու սեղմիրան։ Նշանակվում են ողնաշարը քիչ ծանրաբեռնելու համար։ Միջվողային ճողվածքը ամբողջությամբ բուժելը բավական բարդ է, ուստի խորհուրդ է տրվում մշտապես ստուգվել բժշկի մոտ, հետևել նրա բոլոր խորհուրդներին, վարել ակտիվ ապրելակերպ և հրաժարվել ֆիզիկական ծանրաբեռնվածությունից։ Այսպիսով մարդու ողնաշարը բավականին բարդ անատոմիական համակարգ է, որը բաղկացած է ոսկորներից, մկաններից ու ջլերից։ Երբ նրանցից որևէ մեկը խախտվում է, մարդու մոտ առաջանում է դիսկոմֆորտ ու այդ շրջանում ցավային զգացողություն։ Իսկ այժմ ձեզ եմ ուզում ներկայացնել ևս մի քանի բաղադրատոմս, որը կօգնի ողնաշարի գրիժաների դեպքում։ Խաղողի 30 հատ թարմ տերևները տեղավորեք 3 լիտր տարողության պապակյա տարայի մեջ, ավելացրեք 2 լիտր եղջյուր, 3-որ թրմեք քամեք խմեք 4-ական ճաշի գթալ օրը 3 անգամ։ Կրատուկի թարմ արմատը մանրացրեք 1 ճաշի գթալ հումքը, 3 ժամ թրմեք տաք ջրի մեջ քամեք, խմեք 1-ական ճաշի գթալ օրը 4 անգամ, ուտելուց 20 րոպե առաջ։ Լորենու թարմ ծաղկաբույլը 2 թեյի գթալ լցրեք տաք ջրի մեջ, դրեք կրակի վրա, եփեք մինչև եռալը։ 15 րոպե եփեք թույլ կրակի վրա, 30 րոպե թրմեք տաք տեղում քամեք։ Խմեք 4-ական ճաշի գթալ օրը 2-ից 3 անգամ։ Մանրացրեք կանաչ լոբու պատիճը, 1 ճաշի գթալ հումքը լցրեք 800 մլ սառը ջրի մեջ, հացրեք երման ջերմաստիճանի, 3 րոպե եփեք թույլ կրակի վրա, 1 ժամ թրմեք քամեք։ Կտավատի 1 ճաշի գթալ սերմը լցրեք 300 մլ տաք ջրի մեջ, 15 րոպե եփեք, 20 րոպե թրմեք, քամեք, խմեք 1-ական ճաշի գթալ օրը 5 անգամ խմելուց առաջ թափահարեք տարան։ Մանրացրեք մանուշակ բուրավետի 4 խոտը, 1 ճաշի գթալ հումքը 2 ժամ թրմեք 200 մլ եղջերում տաք տեղում, քամեք, խմեք 1-ական ճաշի գթալ օրը 3 անգամ ուտելուց առաջ։ Հապալասի սև 2 ճաշի գթալ թարմ կամ 4 պտուղը 4 ժամ թրմեք 200 մլ եղջերում քամեք։ Խմեք 2-ական ճաշի գթալ օրը 6 անգամ շաքարի կամ մեղրի հետ։ Դե ինչ իմ սիրելի հետևորդներ, եղեք առողջ։